Kadlar, al bana, kovar şuna garen kezme. Որաշորան մեզ գյանք ուրիր, ու արևը ձակերություն մեր վրա, և կանի գյանք ուդաս մեզի, գյանքի նբարագար ուդաս։ Նորդ կրովոր ուգանք էր կիտնանք և ուգանք իր մեջ մնանք։ Հիմա որ եղբորը գյանք են բիլի լսենք, դու նախ զինք օրդնես և իր վգայությունը մեզի օրդնչուրն ես։ Իսուսի անոնք կնդեմ, ամեն։ Ագոք եք այդ որոշի ատրան մեզ է, Ուզեն դերո ժանլը պարաբանել Արսարավոտյան Սուրբ, մեկ հատ երկ երկելով, հիշելով մեր անցյալի երկասարդությունը։ Սո սիրո երկե։ Սագայն դերը հավատարիմ է իր խոստումի մեջ։ Այս Արավոտյան զուզեմ Սահմոս 30, մի քանի համարներ միայն կարդալ, Սահմոս 30. Ով դեր, կփարսացնեմ քեզ, բասն ձեզ ես ազատեցիր, ու թշնամիներս իմ վրա չուրախացրիր, ով դեր Աստված, քեզ օգնության կանչեցի,
ուզիս բժշկեցիր, ով դեր իմ անցը կերեզման են անեցիր, կուպը իշնորենի մեջ են զիստ ապրեցուցիր, Սալմոս երկեցեք տերոչը, ով անոր սուրբերը, ու անոր սրպտրում է իշելով շնորագալ եղեք, բասիզի մեկ ռոբե է իր հարգությունը, հայց իր հարգությունը բոլոր օրեր կյանքի ընթացքում։ Կպարսացնենք մեր տիրոջը այս առավոտյան մեր դգարություններով, սիրելի քույրեր և եղբայրներ, ինչպես Հովհաննես եղբայրը, սա Հակոբ եղբայրը ուզեք, որ նա ձեր դգարությունը տա։ Այս առավոտյան գուզեմ մեր Բաշխելի Թրջին Տեր Հիսուսին նահանջյալի ամեն փառաբանությանը, Հիսուս ինչպես հայտնվեց իմ կյանքին ներս։ Հոգի ազնագի մեջ եղած ենք եկեղեցի, սակայն շատ չարություններ է մրած, ըստիք հասակը շատ չարություն է անցած։ Մեկ կողմ ենք լսեի, մյուս կողմ ենք ելել, նորեն իմ չարությունները դնեի։ Ադոր համար փոքրիկների վրա շատ վստահություն չունեմ։ Երբ տղա էի, տղա է վեսկը խոսեի, տղա է վեսկը հորեի, տղա է վեսկը մտածեի, բայց երբ որ այլ եղա, տղայության բոլոր բաները նեկտից կեցի կսել, որ զարակյալ։ Այնպես էլ մեր կյանքի օրերը կանցնեն այս աշխարի վրա, ապեղ ծեպեղ օրերով կանցնեն, հարցագումներով, դարաբանքներով, հիվանդություններով, սակայն սիրելի աստոզավատներ, երբ որ բալական դարի կսարներուց հետո Լիբանանեն մեկնեցինք հայրենիք, շատերի չգիտեմ, որ ես Լիբանան եմ ծնված։ Փոքր էի, 14-15 տարեկան նոր մեկնեցինք հայրենիք։ Եվ այն ինչ որ ունեի փոքր ժամանակ բոլորը մորցա, քանի որ շատ չար շրջապատի մեջ ընկա, չար դավաներով, վերին աստիճանի։ Եվ օր-օրի վրա հավատքի մեջ ես բոլորովին հերացա դերոջն եմ։ Սակայն իմ ամբողջ կյանքի մեջ ես հավատք չեմ ունեցած, բոլորովին չէի հավատար, գհիանայի բնության գեղեցկության վրա։ Ես խորհուրդ կտամ, երբ որ հայրենիք մեկնեք, գիշերները երգիք նայեցեք։ Այստեղ մենք աստեղ չենք տեսնել, մեկնեք շատ քիչ։ Ինչպես Սամոս երգում ասում է, երգինքը պատմում է Աստծո փառքը, իրոք որ պատմում էր Աստծո փառքը, բայց ես այդ բոլորի մեջ ոչ մի բաժին չունեի։ Եվ այս բոլորի մեջ մեկ բան գիտեմ, որ Հիսուս տագավին ինձ կսիրեր, ես իր մեջ հեռու էի, բայց ինձ կսիրեր։ 26 տարեկան հասակից մեջ ծանր հիվանդությունով բռնվեցին, ռեմատիզմ է, լսած եք երևի, այո, ամբողջ ոտքերս, ձեռքերս մոտ 6 ամիս ինչպես մերելը տակավի մեջ պարված, այնքան ծանր էր, մեկ կողմեն մյուս կողմը չէի գրնարդարնալ ցավերի մեջ։ Եվ այս հիվանդությունը աստիճանաբար մեծացավ, այս անգամ ստամոքսս հիվանդացավ, մեղավարդը շարք են դուրս եկավ, ստամոքսս, որ ինչ-որ բուդեի չէի գրնար մարսել, և ցավերը օր-օրի վրա սասկացան, և գսեի ինչու համար ես պետք է հիվանդանայի։ Սակայն այս բոլորի մեջ Աստված նպատակ ուներ ինձ հիվանդացնելու համար, հետոքից այս բոլորը։ Հիվանդանոցեն հիվանդանոցներ տեղափոխվելով, վերջը որմը բժիշկը ինձ ասավ, Հակոբ ասավ, եղբորդ կանչեր, իրեն հետ առանձին ամենը ասելու։ Եղբայրս նուր դվի եղավ, եղբայրս սենյակ մտան առանձին խոսեցին, եղբորս ասել է, որ տարեկտունը ալևս մեր բժիշկությունը եվ վրա ամեն բան հրին
ներիկ չմնաց դարեկ եւ երկար չի ապրեր։ Մեկ շաբաթ կամ երկու շաբաթ յուր է պիտի երկացել եւ վայրը։ Սիրելներ, զարմանալի բան է այս բոլորի մեջ, սատանան ինձ ավելի մխրջեց մեղքերի մեջ։ Եվ ինչպես կտեսնեի, սատանաներ կհարցակվեին վրաս, զարմանալի բան է, շատեր կկարծեն, որ մերնելը թյուրին է, մերնելուն ման դժվար բան չկա։ Այդ բոլոր կամուրջեն անցա ես։ Եվ հավատացյալներին բոլորովին չէի սիրել, ադերի դարձան հավատացյալների իմ աչքին։ Սակայն մի հատ որ եղբայր ունեի, որը շատ հավատացյալ էր, դուք իմ վկաներս եք, իմ բարի խորհուրդը սիրելներ վկայեցեք, թե երբ պիտի ծաղկի մեն չեն գիտեր, այս որ եղբայրս ինձ չցկեց, անգոգինի մեջ պարգած, ամեն անգամ գուկար, եւ թեր ժամանակ գուկար, որ չէի ուզեր, որ այդ որ եղբայրս կար եւ ինձ Աստծո մասին բան խոսեր, այնքան ադելություն կար իմ մեջս հավատացյալների հանդեպ, բայց իմ հոր եղբայրը ինձ չցկեց, միշտ կայցել էր, գուխար կահոտ էր, կերթար, հունվար ամիսներ, իմ միջակը շատ ծանրացավ, կզգայի, որ ես ալևս պիտի երթամ այս աշխարհը։ Սիրելի անմահոգիներ, գուզեի ամեն օր մեռնեմ, ինչպես հողը կբարաչի, այնպես կբորայի սենյակի մեջ, ցավերի մեջ։ Որ եղբայրս եկավ այն օրը, նստանորեն իմ կողս, ըսավ հավուկ տղաս, ուրիշները եղբորը դսին են, որ միայն մեկ կամ երկու շաբաթ կյանք ունի այս աշխարհի վրա, Աստծո կանչի, Աստված կրնակեց բժշկել, ասի հոր եղբայր, ես Աստծուն չեմ հավատար, ինչպես պիտի կանչեմ Աստծուն, այնքան խստացած էր իմ միջակը։ Տեսնեմ, որ եղբայրս նորեն ցերկը դրավ իր գլխի վրա, աղոտ կրավ, ելավ, գնաց, հիշերվա երրորդ պահն էր, ժամը երեքի մոտ էրն էր, բայկայի մեջ եմ մահվան հետ, ինչ անդանելի վիճակներ, չեմ ուզել այդ օրերը հիշել բոլորովին։ Հանկարծ հիշեցի, որ եղբայրս այդ մեկ խոսքը, գիտեք, զարմանալի է, հավո Աստծուն կանչե։ Սիրելներ, անկախ ինձանից, ինչպես բզդիկը ունա, այնպես արցունքներով ունա։ Եվ հիմա գուզեմ աղոթել, ինչ որ իմ հետ մի բան կատարվեց այդ խոսքի վրա։ Եվ աղոթքի մեջ միայն այս էսի, որտեղ ոչ մեկ բան չգիտե, ոչ էլ հայր մեր գիտե, արցունքովսի, ով իմ հոր եղբայրիս Աստվածը, եթե դու ունգաս ինձ բժիշկը, ես քեզ պիտի հավատամ, այս երեք նախադասությունն է եղած, հիշերները անկում, արցունքների լացի մեջ, եւ այս աղոթքից հետո երեք նախադասության աչքս քունա մտել, եւ երազի մեջ եմ հիմա, երազը փոխվեց տեսիլքի։ Ինչ կտեսնեի երազիս մեջ, ծովի ափին, պարգած եմ, հիվանդ եմ, որտեղ շատ կսիրեի բնությանը նայել, ու կտեսնեմ, որ երկինքը աստղերով լեցուն, լուսինը դուրս եկած, գիտեք, շողշողում են, եւ խոսում են բնության հետ ես, բնություն ինչ կան գեղեցիկ է, բայց ես շուտով պիտի պարժվեմ այս բնությանը։ Եվ այս խոսքերի վրա, եվ գնայեմ ձողին, գիտեք ձող այնքան հանդար ձողի վրա, մեկ է տեսնեմ ձողի խորքից մի տղամարդ, ջերմակ հագած, քալելով ինձ կմոլենար։ Մեծերը լսել են, որ հոգի արգա, ուրեմն կսեմ ճիշտ է բժիշկը ասած, հոգին հոգեվը կպետ, ինձ պիտի տանի, իմ կյանքը պիտի տանի, եվ ինչքան կմոլենար, կսեի ինչ կլավ, իմ հոգին մի դար, տադամին երիտասարդ եմ,
Քիչ մի եւս ապրեմ այս կյանքի մեջ։ Սակայն ինքը ինչքան կմոդենար, եւ դեսա ոտների փոշին չկա։ Ոտքը գոբի չուրի վրայով կքայլեր։ Ու ինձ զարման պատճարեց, թե ինչպես զովի վրայով կքայլեր, բայց չէր ընդգվիր։ Կմոդեցավ ինձ է։ Մոդեցավ սիրելի հյուրեր և եղբայրներ։ Ես կուզեի կպապակեի մեկ անգամ ձեր երկի մեջ Հիսուսը տեսնեի։ Թեր մինչև այսօր իմ աչքի առջև է, թեպետ մենակ այդ չեղավ մինչև 5-6 անգամներ Հիսուսի հետ հանդիպում ունեցավ։ Ես չէի ճաշտար։ Եկավ, մոդեցավ շուրի ափին, մեկ ոտքը չուրեն հանեց, մեկ ոտքը տակավ իմ չուրի մեջ, նայեց երեսից, ժպտաց։ Անգարելի է երեսին նայել, այսպես լույսեր ճարակայթեն երեսից, խոշոր աչքերով։ Նայեց երեսից, տեսնեմ ձերքը մեկնեց թրավ իմ կլպիս վրա։ Երբ որ ձերքը թրավ իմ կլպիս վրա, եվ կտեսնեմ, որ ձերքի մեջ մեխի դեղը արյուն, արյունով։ Ձերքը տնելը, երբ իր մեն մեկ զորություն ուժ ելավ մտավ իմ մեջս։ Ամբողջ սենյակը լույսերի մեջ է։ Իմ մեջ մեկ հավանքը սկսեց։ Եվ հիմա իրեն կփնտրեմ չկա, անհայտացավ։ Արդեն լուսափած էր։ Մամայիս կանչեցի, մամա, ասետ ինչ է տղաս, ասետ նորեն լավ չէ վիճակը։ Ասի մամա, աստվածաշունչը ուր է մեր։ Ունեին տունը աստվածաշունչ, փոշիների մեջ։ Մաման կնաց մաքրեց աստվածաշունչը, բերա, ասի մամա, սրդիս վրա թիր այդ աստվածաշունչը։ Հիմի ինձ կթվար, որ նույն Հիսուսը, որ տեսած եմ, աստվածաշունչի մեջ է, ինձ այդպես կթվար։ Սիրելի քույրերի ու եղբայրներ, մեկ շաբաթեն այս աշխարհից մեկնողը, մեկ շաբաթեն այդ չորս տեսակ հիվանդությունները ինձ մեն անհայտացան։ Ինչպես մոր մը երեխան գծննի առողջ, այնպես առողջ մտքի ելա։ Փառք ամենակարողին, բժիշկներն է զարմացան, մեր բարեկամներն է զարմացան։ Ես տագավին ողջ եմ 55 տարիներ անցան, որ հողի մեջ երի ոսկորներս է պետի պտեն, և իմ հոգին դժողքի մեջ պետի լար։ Սիրելի քույրեր և եղբայրներ, այսօր մենք ունենք հրաշակորդ մեր Հիսուսը, որ տագավին նա հրաշներ կարող է կործել։ Այն օր մի եղբայր հետ, երբ որ այցելեցինք, հսավ հրաշքի թարը անցած է, հսի եղբայր մի սխալվիր։ Հրաշներ պիտի կատարվի մինչև Հիսուսի երկրորդ գալը։ Մեր հավատն է դգարացած, ճիշտը այս է։ Աստծո մոտ անգարելի բան կա արդյոք։ Երբեք չկա անգարելի բան։ Այսօր իմ ամբողջ էությունով կծառայեմ տիրոջը։ Եթե ոչ մեկ խնդրան գրի, ասի ով դեր Հիսուս, եթե ինձ առողջացնես, ես հիվանդներ պիտի այցելեմ։ Եվ Աստված այդ պարգևը տվեց ինձ, իմ գոհացիս հետ միասին տարիներ շարունակ հիվանդներ կայցելեմ։ Եվ զարմանալի հրաշներ են գործված։ Միայն մեկը պիտի պատմեմ այս հրաշները։ Մի գին երդասար քահանայի գին էր, ասի կա։ Կյանսրով գտարաբեր, և քրոջը տարին Մոսկվա, գիտեք, անդել ամենակարևոր ժողովրդական բժիշկները ուն էին Մոսկվա, տարին Մոսկվա, և բժիշկը ասել էր նայելուց հետո, այս ներելը ինչի է բերած, տարեք տունը շուտով գերթա, այդ կան ծանր վիճակի մեջ։ Եկան ինձ Սինագոգ եղբայր, շատ ծանր է մեր վիճակը, շուտով պիտի մեռնի։ Կխնդրենք, որ աղոթեք եկեցիով։
Եվ եկեղեցու ամբողջ եկեղեցու ծոմաբարությունով աղոթքի անցանք։ Չեք կրնար պատկերացնել, որ ասում է գիշերը ինչպես Հիսուս, ինչպես ինձ այցելեց, այնպես այս քրոջն է այցելել։ Եվ ինքը իր ձեռքով գործողություն է հրած։ Թեր ողջ է այս քույրը, արդեն 80-ից ավելի է։ Երբ որ գսեմ, որ հրաշները վերջացան, ես չեմ համադար այս բոլորին։ Աստծո խոսքի մեջ ինչ որ գրված է, պիտի կատարվի։ Մենք կթերանանք։ Սակայն Աստված ամեն բանի մեջ խաղաղարին է, այո եւ ամեն ամոր խոսքերը։ Ամեն։ Հարկերոջը։ Թեր ողջը։ Կարծես այս մեջ ես քանի գնա ավելի երիտասարդանա։ Շատերի ես մազերը գներկեն, իմ մազերն էլ սկսավ սեվանակ։ Աստծո հրաշներս։ Շատերը գսեն դու որ դարիքին ես, դիգինը դավերին ասի չէ, ես մեզ եմ չէ, անգայիր է գսեն։ Աստված ետ որ մեկին այցել է, մեկին զորացն է սիրելներ, նա միշտ երիտասարդ կմնա։ Ինչպես փառք չդամ կան Աստծուն, որ այսօր դագավին հրաշներ կգործեն։ Երբեք չեմ մոռանալ, երբ որ քոքորին այցելեցին մի քանի եղբայրներով ծանր վիճակի մեջ, երբ որ դես այդ փոքրիկներին սկսեցի լալ ես, սի այս անձ պիտի երթավ, բայց այս փոքրիկները ինչ պիտի լան, զունգ եկանք և աղոթեցին։ Բոլոր եղբայրներով աղոթեցինք այն օրը։ Եվ փոքրը մեկ բան ասավ ինձ։ Ասավ Հակոբ եղբայր, եթե ես առողջանամ այս աղոթների վրա, բոլոր եղբայրներին պիտի կանչեմ և բոլորին ին ձեռքով սուրճ պիտի եթեմ և հրանցնեմ։ Սպասարկո։ Այո, փոքր եղբայր այսօր առողջացավ, աշխատանքի կերտա։ Այն որ մայրը և հայրը ինչ ուրախության մեջ էին, սիրելի Աստծո զավակներ, Աստծո հրաշները չեն վերջանար երբեք, սակայն Հիսուս շուտով պիտի գա։ Չգիտեմ այս տարի այնքան իմ սրբի մեջ կվկայ է, որ Հիսուս պիտի հայտնվի։ Արդյոք մենք պատրաստ ենք։ Թող մեր երբնավոր հայրը, ամենագարող մեր փրկիչը, որ մեր գյանքերը փոխեց, մեզ երկնային քաղաքացիներ դարձուց, ինչպես չփարաբանենք այն Աստծուն։ Շատերի հետ խոսած ենք, շատերին վկայած ենք, մեր կարողության չափով, երբ որ այցելությունները երթային, կսեի ճամփան աղոթելսի, ով դեր Իսուս, մենք երկուսով չպիտի երթանք, դու էլ մեզ հետ եք ուր։ Երբ որ հիվանդներին կայցելեք, Հիսուսին տարեք ձեր հետը։ Մենք ոչինչ ենք, մենք զերո ենք։ Շատեր այսօր մեծ փափակներ ունեն։ Ուղղակի կսեմ, որ երիտասարդներ երկուսեք ամենաընդիր ինքնաշարժը կսեմ արդեն քշեք։ Բոլորն էլ փափակ ունեն այս աշխարհի մեջ։ Մեկը կսե, ես լեռների վրա լավ դուն ունենալ ուզեմ։ Շատեր ծովեն չեն կար այսօր, ամբողջ օրը կանցնեն, որովհետև գսեն, որ այս է գյանքը, վայելենք, այլևս պիտի չվայելենք։ Սակայն Դավիթ Աստծո սիրելի զավակը այսպես կսե, երբ որ ինձ կսեին դերոշ դունը երթամ, իմ ոսկորները կծնձային։ Աստծո դունը մեզ համար սիրել է ամեն բանի ավելի է, որովհետև քիչ հետո պիտի միանանք Տեր Հիսուսին։ Երբ որ Յաշար եղբորը այցելեցինք, մեկ բան ասավ ինձ, Ստամբուլից են, գիտեք, երեք հայերները չգիտեր, մի օր մի թուրք ասավ ինձ, մոտեցավ, սկսեցին խոսել, ասավ, որ մենք ամեն ինչ ունենք հայերին, և հիմա ասավ, մերն է այս երկիրը ամբողջը։ Յաշար եղբորը մի գեղեցիկ պատասխան է տված իրեն, ասել է, որ օր պիտի գա, որ այս ամեն հայկական հողերը բան, բոլորը մերը պիտի լա։ Ասել է, անկարելի բան է բան։ Ինչպես պիտի լա,
երբ որ Հիսուս իջնի ամբողջ աշխարհը մերը բերի դա։ Հիսուս երբ մի թագավոր է 1000 տարի այս աշխարհի վրա։ Թուրքեր մի բարձանացեք։ Մերը բերի դա նորեն այդ բերը։ Այսօր ինչ կան փարտանք։ Ես կուզեմ մեկ համար երևի ժամանակ արդեն մոտեցա։ Ագո պիղպայ, վերջին հրաշնավատմե։ Ակ, մի ամանի գտեղ ունի միատ կարթալու։ Ակե։ Մանի քույր միատ համար ունենք։ Մի հավատացյալ Աստո սիրելի զավակը մեկ փափագ ուներ, Աստո հետ պայման ուներ, մեկ փափագը ինչ էր թողարթա քույրիկը, տեսնենք այս փափագը կատարվեց թե ոչ։ Շատ կարևոր համար է այս համարը։ Այն ապեն կարդում են Ավետարանս Ստուկասու 2-րդ գլուխ 25 համարից։ Այն ապեն Երուսաղեմի մեջ մարդ մկար, որում անունը Սիմոն էր, անիկա արդար ու աստվածավախ էր, Իսրայելի մխիթարությանը կսպասեր ու Սուրբ Հոգին անոր վրա էր, անոր հայտնված էր Սուրբ Հոգի է, թե մահ պիտի չտեսնե, մինչև Տերոջը օծյալը տեսնե, անալ հոգիով պատճառը եկավ։ Ու երբ ծնողները բերին Հիսուս մանուկը, որպեսզի օրենքի սովորության պես անոր համար ունեն, ինքն ազանիկա իր գիրքն առավ և օրհնեց Աստված ու ուսավ. Ալ հիմա ով դեր, ացակեք քո ծառայ խաղաղությունով քո խոսքիդ համեմատ, վասնզի իմ աչքերս տեսան քո փրկությունը, որ բոլոր ժողովներուն առջև պատրաստեցիր, լուրս մը հեթանոսները լուսավորելու և փառք քո Իսրայել ժողովրդի։ Ամեն։ Փափագ ուներ Սիմոն ծերունին, Սուրբ մարդ էր, Սուրբ Հոգիով լեցված մարդ էր, սակայն Աստծո հետ կապի մեջ մտավ և այսպիսի մի փափագ ունեցավ, ինչպես շատերը հարստանալ, շատ բաներ կուզեն։ Ով դեր, ինձ մահ մի դուր, մինչև իմ աչքերով տեսնեմ քեզ, ինչ մեծ փափագ։ Եվ Աստված լսեց, և Սիմոն առավ Հիսուս մանուկը իր գիրքը, ինչպես մենք ասում ենք, չէ՞, Քաբորի ավգան գնկահայր առավ մանուկը իր գիրքը, երբ որ այս կկարդայի աչքերս լեցավ, կսեի, ով Սիմոն, դու ինչ բախտավոր անձնավորություն ես, Հիսուս մանուկին գիրքը դարիր, տաճարը մտար, և Աստծուն օրհնեցիր։ Սիրելի Աստծո զավակներ, մենք էլ մանուկներ ենք Հիսուսի առջև, Հիսուս մեզ ամեն օր գործնե, ամեն օր գզորացնե, եթե ոչ այս մեղքի աշխարհի մեջ, չար աշխարհի մեջ, անկարելի է հավատքի կյանքը ապրել, եթե Հիսուս մեր մեջ ինչ ապրի, անմահոգիների համար այսօր իմ ուրախությունը և վկայությունը այս է, որ եկեք այսօր լման դրվենք Հիսուսին։ Հիսուս երբեք չի սիրում, որ ես կադար մենք տրվենք իրեն, շատ էր կան, որ ետ կսիրեն Հիսուսին և աշխարը կսիրեն։ Հիսուս չի գրնար անդուժը, մենք լման պիտի տրվենք Հիսուսին, որպեսի լման երկնային օրդությունները մեր վրա առնենք, եթե ոչ պիտի չգրնանք։ Չեմ գրնար մորանար մի օր Հայաստան մի հովիվ էր եկեր Բակալյանը, այսպիսի մի պատկան տվավ, մինչև այս օրագանքներիս մեջ է, ըսավ ինձ համար աշխարհը անդաների պիտի ելար, երբ որ գիտնայի իմ գինը Գեսրդով ինձի կսիրե և Գեսրդով աշխարհը կսիրե, այն օրը ինձ համար մահ պիտի ելար։ Այնպես էլ սիրելեր, մենք եկեք այսօր ինչքան հնարավոր է աշխարհեն ազատվենք, դառնանք դեպի մեր Տրճինը Հիսուսին, նա պատրաստ է իր արատ օրդությունները թափելու մեր բոլորի վրա։ Փառք մեր ամենագարող դե Հիսուս Քրիստոսին, մեզ համար կյանք բերողին և հավիտենական երջանկություն պատրաստողին։ Մենք այսօր խնդրենք Տերոջ միայն և ասենք, ով դեր մեր տկար հավատքը զորացուր։ Մենք կարիք ունենք հավատքի մեջ զորանալու։ Սիրելի անմահոգիներ, ինչպես Ենոք համար կգարթան Եբրայեցիս մեջ, ինչ կսե, կսե Ենոք
Աստծո հետ քայլեց։ Եվ ինչքան քայլեց։ 365 տարի։ Եվ Ենոք վեր առնվավ։ Չկտան Ենոքին։ Երկինք համբարձվեց։ Թող մենք էլ, երբ որ Հիսուս կա, սիրելիներ, մաքուր ընդդիմ անոթներ, թող պատրաստ մեզ Հիսուս երկինք թող փոխադրի։ Եվ այևս կյանքի տարապանքներն պիտի ազատվենք, արցունքները պիտի վերջանան, եւ երկինքի մեջ Տեր Հիսուս Քրիստոսի հետ հավիտյանս հավիտենից պիտի թակավորենք։ Այսօր մեզ մի հարուստ չկա այս աշխարհի մեջ։ Ամենահարուստները մենք ենք, ամենաերջանիկները մենք ենք։ Ճիշտ է, մենք էլ ունենք շատ կյանքի դարբություններ, դժվարություններ, բայց Տեր Հիսուսը մեր առաջնորդը։ Հարկ մեր քրչին Տեր Հիսուսին այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ ուզեմ այս համարը դալցես, Վերան քարոզի գիտեք, 5-րդ գլխի 8-րդ համարը, շատ կսիրեմ այս համարը։ Երանի սրտով մաքուրներին անոնք Աստծուն պիտի տեսնեն։ Ովքեր պիտի տեսնեն, երանի սրտով մաքուրներին անոնք Աստծո պիտի տեսնեն։ Եվ պիտի տեսնեն, եւ շուտով մեկ ակնթարթի պես պիտի մոռանանք մեր այս անցյալի դարմությունները եւ դժվարությունները։ Փառք, հազար փառք մեր ամենակարողին, այժմ եւ միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։ Այսօր տեսակ ալկի զորությունը եւ ինչպես դերը թեր հրաշներ գնեմ ինչեւ այսօր։ Ամեն, ամեն։ Բրիտանիա սա որքան բարգերեն գրնաց գազմը։ Վերջին վերջնական։ Դու ինքս է, դու բրիտանիա։ Վերջնական որ անանգիստ եղակ եւ ինչպես ինչ տեսար բազեցիր։ Այս վերջին անգամը։ Սա երազ, սա մեր փայի մասին է սա։ Հա, այս վերջին անգամը։ Վերջնական։ Հա, այս։ Հիմա առաջինը բացեցիր մեն ամեն։ Ուրեմն չա սանգամ Հիսուսը չէ, սա մեր երբայր։ Այո։ Գիտեք, հունվար ամսին շատ ծանր հիվանդություն, թույնավոր հարթուղ է եղած ինչ որ։ Արդեն ես ինձի գործունեցի ճշումս մինչև 150 բարձացավ։ Ոչ կգնայի խոսել, ոչ բան, սի մաննիկ արդեն հիվանդանոց պիտի տանեին։ Սի մաննիկին վերջի պատկերներ դրի։ Դե ինչպես պիտի ենս, ինչպես թաղում պիտի լա եւ այլն։ Հարցությունը բորում։ Եվ այն գիշեր մենք է տեսնեմ ինչ Սամուել եղբայր եղավ երազիսկայիշ։ Եվ ինձ եսավ, Հակոբ եղբայր, ինչու ես պարգած, որտեղ ինքը երկու Հայաստան որ այցելություն է գնում երեն։ Հակոբ եղբայր սավ ելիր, թեպս մտավ սավ ելիր այցելությունների պիտի երտան։ Հեմես բրնել են մեկ, ես էլ ոտքի ես։ Հարկ ամենակարողին։ Հարցում մլյա։ Եթե հարցում գա, սա ունեմ իմ 5-6-րդ անգամն է, որ դերոջ հետ հանդիպել եմ։ Մեկ անգամ էլ, եթե ուրիշ արդյոք գնե, ինչպես երկին տարին ինձ։ Զվարդ, հարգեցիր եմ։ Ես բիտսեի, որ Հակոբ եղբոր մենք ձեզի դամութացանք մի Աստծո զավակի։ Չենք ավադար, որ դու մեղավոր էր անցես։ Շատ, եթե պատնեմ, անկարելի է, շատ-շատ անարակ մեկը և ինչպիսի շրջապատի մեկ, ինչեր է մրած, չեմ ուզել։ Եվ շատ շատ է, եթե գրդա։ Եվ ամենաշատ կսիրեի, որ հայո է։ Հայո է, գիտեք, Հայաստան մեկ բան գսել, 7 հարգանի հայո է, գիտեք, ասած է, չէ չէ։ Ամենաշատ Հայեր գրիմներն են, ձեցեր, ձեցվեր, ինչեր ու եմ ասաց։ Հոնլայնի գրիմը գիտեին։ Չեմ իրեր հաշիվերին կանի դարեգան։ Այսինքն… Բայց պատկում դարեգան արի չեր էրի։ Զարմանալի բան է սիրել են, ես ինքս ինձ չեմ գրնար հավատալ, որ ես ինչպես այդ շրջավադեմ պիտի ազատվեմ։ Եվ ընկերներս մեկը, որ շատ հարուստ էին, սա ձենը, եթե Հակոբին նորեն մեր խումբի մեջ դարձնեն, 6 տղաներ են եղած, մեր խումբի մեջ ով որ գրնա ետ դարձնեն, ինչքան գումար ուզեք ուտամ իրեն, բայց ով ինձ գրնա բաժանեն Քրիստոս ես, ինչ ամուշ բանեց, հարկը դերոշ բանեց։ Ես է որ, ով որ ուզամ, որ մեր եղբայր, ով որ Հակոբի պետք ունի, հոստով արջև կա, ես ավ հոսեմ, պետք ունիմ, մեզ համար թող Հակոբը և պաշտոնապես կվերջացնենք, բայց եթե հարցում կա, թող հարցրեք։
Սիրելնագրեմ ամենը զարգացավ է մենք մեծ միացուցակ ունենք թե այստեղի հիվանդները թե Հայաստանի հիվանդները թե Երուսաղեմի մեջ հիվանդներ ունենք եւ եկեցին մեծ ցուցակ է եւ ամենարդու ես պետք է ծունգիքա եւ այս բոլոր անձերը մեկ առ մեկ ծիրոջը քայ արժեք Հիմականի անուն ունենք մեր երկրը։ Մենք բոլոր սպոտկեր, բոլոր սպոտկեր։ Բոլոր սպոտկեր։ Ես ըստիկ վկայություն ունեմ, որ երկու հանսեր ունեցա եւ ինձի համար ցնցված էի շատ։ Այդ օրը հինշաբթի էր, մեկ անգամ եկեղեցի եկա, դեր ընդամիջս նուրջ ունի, եկա եւ մանիկուրին եւ Հակոբ եւ Պայրին կողոպ եմ ստին ես։ Նստեցա, հարցուս մանիկուրին ինչպես ես ասի, որ ասանք ասանք, ելելու ատեն ինձի Հակոբ եւ Պայրը սա, որ ալիսսա, սի ամոթեցեք ինձի համար։ Ինքը Հակոբ եղբայրը պայրը սա, որ ալիս էր 12, կարթա Հակոբի գլուխ 13, եւ սա ադուր համեմատ շարժի։ Հակոբի գլուխի մեջ կարթացի, որ եթե մեր հիվանդ է, երրորդ գլուխի Աշուս ես ամենը կարթացի, եւ բացատրությունը շատ պարզ էր, որ մեկ եթե հիվանդ է, թող եկեղեցի, երեսներին եւ հադարձաներում խնդրե, ծոմապահությամբ ավոտ կնի, անչափահ որ բացատրեց ինձի, կարթացի եւ եկա մոտեցա, ասի ես պատրաստ եմ, աշուս գործողություններ առած, ծովապահությունով եկա եւ այդ օրը զարմանալի բան է, ամփոխարիների հավատացյալներ են իրենք։ Ամեն։ Մանիկուրը պատրաստություն տեսա ձեր սեղան դրադերտունի մեջ եւ ինձ այդ օր իրենց տունը տարի, երբ Պողոս եղբայրն ալ միասին օդեցին ինձ յուղով, աղոտ կրին, որ հաջորդ օրին ես գործողություն եկա։ Ասի շատ կգնադեր նույն բանը իմ տունիս մեջ եկան եւ երբոքնացունգի կարող շատ ցանր վիճակի մեջ գործողություններ եղած էի, աղոթեցին, ասի անչափ մեծ ուժ էր ինձի, եւ բժշկեցի փառքը։ Շատ լավ, ուրեմն քույրեր, ոքի երեք Մարկեզներ սիրելի երկնավոր հայրով, ու դեր բոլոր սրտով կգոհանան քեզ մեն, որ ինձ նման անարժան մեկին, մեղավորին ու դեր մեղքերի մեջ այցելեցիր, եւ իմ հիվանդությունների մեջ ու դեր ինձ այցելության եկար, հիմա այս վարգյանին ու դեր քու բոլոր զավակները կբերեմ քու ցերկերիդ մեջ հրաշակործ, գիտեմ, որ ամեն մի զավակը դու դեր խնդիրմ ունի, նեղություն ունի, ցավ ու դարաբանքներ ունեն, սակայն դու մեր բժշկապետ Հիսուսն ես։ Հիմա այս վարգենին ով դեր, ինչպես քո ցերքը դառնով իմ քողի վրա դրիր, այնպես էլ քո ցերքը տիր ամեն մի զավագիտ վրա, եւ ինչ որ ով դեր հիվանդություններ, նեղություններ ու ցավեր ունեն, հրաշագործ Հիսուս, բոլորին ազատ է իրենց հիվանդություններեն, եւ դուր որ կարողանան քո անունը փառաբանել մինչև քո երկրորդ կարուստը։ Այս ամենը կհնդրեմ մեր Դեմ մարդու հարություն առնո մեր սիրելի Փրկչին Դեր Հիսուս Քրիստոսի անունով, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Ամեն։ Բժշկություն դերոշմե։ Ամեն։